Կիրճի լանջերը քաղաքակրթության փուլեր են հիշեցնում։ Դրանք և նախապատմական մարդու քարանձավներն են, և հնագույն կառույցները, և առաջին քրիստոնյաների գերեզմանները, և միջնադարյան եկեղեցիները։ Հենց այստեղ կարելի է տեսնել հայոց պատմության գրեթե ամենաամենան։ Միջնադարյան ամենաբարձր տաճարը, միջնադարյան խոշոր համալսարանը, միջնադարյան ամենազարմանալի սյունը, գավազանը, հայկական եկեղեցու ամենավերջին սրբի դամբարանը, աշխարհի ամենաերկար ճոպանուղին։ Այս բոլոր զարմանահրաշ գործոնների զուգակցումը Տաթևի գլխավոր առանձնահատկությունն է։ Հենց այսպիսի համադրությունն է պայմանավորում Տաթևի բացառիկ լինելը։ Շոշափեք Հետո ջուրը ասենք ընդերից բարձր է, չէ՞ ջուրը, ստե ցածր է արդեն, բարձր, մի թափուց ցածրանում է, տակից է ցածր, ինյանը բարձր, հենա տես ինք իր թունելը սարքեր, ինք իր, նիվենա, հա, ասնեմ նիվենա։ Ալեքս, Ես կարող եմ
Папа, что ты делаешь?